Հա, դերյակենք բացին չկանանք ենը։ Տաքսաբաթ կենենք, գինը նույնն է, բենզինը թանկ։ Ավել վեմ գուդար, իրեքնար չեն, ավել գուդար։ 225 է, ատե սերժան չագա։ Եթե գործա նաստողա չագա, աղջիկ ջան։ Բավշե նաստողա չագա, հաջախոր չագա։ Թանկ է, ասենք, քեզ կայնա շատ փող արմե։ Չունին ժողովուրդ, աշխատանք չունին, դու սկեշտան, ու մեն դի փող արմես։ Բայց ես գործին մենա։ Հա, ստիպված։ Եթե կապ չունի, հաճախորդ դինի ինչ հետաքրքիր է, բենզինի ելել է, թե չէ, նոր տարեցեն առաջ լարութան հասնինգեր մի երկու լարի 25, էլի նույն գեներն է, էլի ինչ անջախ բենզինի գերիք է։ Դու սաղ դեղերը, սաղ բաներնա թանգել է, մենակ բենզինն է, ֆինանսավի վենաս դու դա ինչ, էլի նույն գենով քաշենք։ Թանկացավ, սաղ թանկ, չէ, հաճախորդը նույն գին է գուտա, չէ, Սաղ է լավ, ձետը, ալուրը, հացը, լուբոյ բանը է լավ, շտե օր է, կանցսնենք պապրոզի պարակ աշխատինք չենք աշխատ։ Ընտանիքի կարիք է, տղոց տղաքս բանին, Մասկվային, ամեն ամիս փող գճամպին։ Հա, թե չես գործով չի էլ։ Հա, բաց ծնիրեք տարեկան մարդ